Քանի որ շատերդ չգիտեք, ուզում եմ ասել, քանի որ Արտունին ճանաչում եմ, սիրտս չի տանի, գիշերը չեմ քնի։ Ամենայն անկեղծությամբ գիշերը չեմ քնի, իմանալով, որ այս ամեն ինչը ձեզ չեմ պատմել։ Արտուրը Չախոյան այն տղեն է, որը ճկուտով գնում էր, սենց ասֆալտներն էր քանդում, գնում էր, սենց սրանց սարքած Յանի այն կոռուպցիոն բաներով գործերն էր բացահայտում, այն որ թքում կպցնում էին բաները, ինչ որ մանկապարտեզի պատերը, չգիտեմ ինչերը, շինանյութի մսխմամբ, հա, այդ տենդերների շահմամբ բացահայտումներ էր անում։ Քաղաքակտիվիստ է։ Չախոյանի հետ կարող եք համաձայն լինել, կարող եք համաձայն չլինել, բայց ոչ մեկս չպիտի թույլ տանք, որ Չախոյանին 20 հոգի ծեծի, ենթարկի, դրանից հետո ձերբակալվի Չախոյան Արտուրը։ Սա նորմալ չի, ժողովուրդ, սա նորմալ երկիր չի։ Ես չեմ ուզում նենց երկրում ապրեմ, որը Յանիմ ժողովրդավարության բաստիոն է, բայց քաղաքակտիվիստին ծեծեն ու դրանից հետո նենց պահեն իրենց, յանի ըտենց էլ պետք էր, յանի տենց էլ պիտի լինի։ Լավ, մենք երկիր ենք, թե ինչ ենք, մենք բազար ենք, մենք խուժանապետություն ենք, մենք ինչ ենք։ Ուզում եմ հասկանամ։